հասուն։ Եկեք կարդանք մի հատված Մատթեոս Ավետարանի 22-րդ գլխից։ Մի հատված, ուրեմն, Մատթեոս 22-րդ գլուխ առաջի համարից ես կկարդամ։ Եվ Հիսուսը պատասխանեց և դարձյալ խոսեց նրանց հետ առակներով, ասելով, երկնքի արքայությունը նմանեցավ մի թագավոր մարդի, որ իր որդուն հարսանիք առավ։ Անցած կիրակի մենք լսել ենք Աստծո արքայության մասին, շարունակենք լսել, ամեն։ Ուրեմն Աստծո արքայությունը ինչին է նման? Մի թագավոր մարդի, ով որ իր որդու համար հարսանիք էր անում։ Եվ իր ծառաներին ուղարկեց, որ հարսանիքի կանչեն հրավիրվածներին, և նրանք չկամեցան գալ։ Դարձյալ ուրիշ ծառաներ ուղարկեց և ասեց, ասեցի հրավիրվածներին, ահա իմ ճաշը պատրաստ է, իմ արճարները և մսացուները մորթված են, և բոլորը պատրաստ է, եկեք հարսանիքը։ Իսկ նրանք անհոգ լինելով գնացին, մեկը իր արտը, մյուսը իր արևտրին, և մնացածները բռնեցին նրա ծառաներին, նախատեցին և սպանեցին։ Բայց թագավորը լսելով բարկացավ և իր զորքը ուղարկեց այն սպանողներին սատկեցրեց և նրանց քաղաքը այրեց։ Այն ժամանակ իր ծառաներին ասեց, հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին։ Արդ գնացեք դեպի ճանապարհների անցքերը և ում որ էլ գտնեք, կանչեք հարսանիքը։ Եվ այն ծառաները դուրս գնացին ճանապարհները և ժողովեցին ամենին, ում որ գտան ճարը և բարին, և հարսանիքը բազմականներով լցվեցավ։ Բայց երբ որ թագավորը մտավ, որ բազմականներին մտիկ անե, այնտեղ մի մարդ տեսավ հարսանիքի հանդերձը չհագած, և նրան ասեց, ընկեր, ինչպես մտար այստեղ, որ հարսանիքի հանդերձը չունես, և նա պապանձվեցավ, այն ժամանակ թագավորը ասեց ծառաներին, դուրս դրա ոտները և ձերքերը կապեցեք, վեր արեք դրան դրսի խավարը գծեցեք, այնտեղ կլինի լացը և ատամների կրճտելը, որովհետև շատերն են կանչված, բայց քիչերը ընտրված։ Մի պատմություն, Հիսուսը շատ ճշմարտություններ սովորեցնում էր առակի միջոցով, ամեն։ Ուզում եմ ասել ձեզ, որ մենք ապրում ենք վերջի ժամանակներում ու վերջի ժամանակների համար ինչն է ամենակարևորը Աստծո ժողովրդին, որ ճանաչեն Աստծուն։ Իհարկե, ես չեմ խոսում նրանց հետ, ովքեր Աստծուց տեղյակ չեն, իհարկե, մենք բոլորս տեղյակ ենք, բայց ասեմ ձեզ, մի բան է իմանալ Աստծո մասին, մի բան է անձամբ Աստծուն ճանաչել, ու երբ մենք խոսում ենք ճանաչողության մասին, մենք նկատի ունենք անձամ ճանաչել Աստծուն, Աստծո հետ անձամ հանդիպել, նրա ձայնը լսել ու նրա կամքը կատարել։ Ասեմ ձեզ, որ խոսքը այսպես ասում, որ վերջի ժամանակներում նրանք, ովքեր Աստծուն ճանաչում են, նրանք կուժովանան և կգործեն։ Նրանք, ովքեր ճանաչում են Աստծուն, նրանք կուժովանան։ Ամեն։ Որովհետև վերջի ժամանակներում շատ հալածանքներ և շատ գայթակղություններ լինելու են, ու մենք պետք է դրան պատրաստ լինենք։ Հիմա, ինչու ես կարդացի այս առակը, ես շատ բաներ չեմ վերլուծելու այս առակից, ուշադրությունը կդարձնեմ մենակ վերաբերմունքի վրա։ Գիտեք, այստեղ խոսում է հրավերքի մասին, դուք արդեն մբռնեցիք, որ թագավորը կանչեց, հրավիրեց իր որդու հարսանիքին, հրավերք արեց։ Ինչքան մենք ուրախանում ենք, երբ մեր հարազատները, ընկերները, բարեկամները մեզ հրավիրում են իրանց ընտանյական խնջույքին։ Այդպես է, չէ, ես գիտեմ, որ անգամ եթե մորանում են ոմանց հրավիրել իր տղայի կամ աղջիկը հարսանիքին, կամ ինչ-որ տենց մի միջոցառմանը, մարդիկ վիրավորվում են, ասում են, ոնց ինձ մորացավ, այո, այսինքն հրավերքը դա շատ կարևոր բան է, ու հրավիրել հարսանիքին կամ ծնունդին կամ ուրիշ միջոցառմանը, ինչի մասին է դա խոսում, դա խոսում է նրա մասին, որ քեզ շատ հարգում են, դու շատ արժևոր ես այդ մարդկանց համար, և իրանք ուզում են անպայման ու իրանց ուրախությունը կիսել քեզ հետ, ուզում են ոչ թե մենակ ուրախանալ, այլ կիսել քեզ հետ, ու մենք մի բան ենք տեսնում այստեղ, որ թագավորը ինքը իր որդուն վերջապես որոշեց ամուսնացնել, հարսանիք արեց,
Եվ ինքը ուղարկեց, որ հրավիրվածներին կանչի։ Ու մենք մի բան ենք տեսնում, որ այն մարդիկ, ում որ հրավիրել են, այն մարդիկ, նրանք օտար մարդիկ չէին, օտար մարդիկ չէին, նրանք անծանոթ մարդիկ չէին, այլ այն մարդիկ են, որ թագավորի հետ ծանոթ էին, ունեին ինչ-որ հարաբերություն, ու ամենակարևոր պահին, երբ ինքը ուզեց, որ իր որդու այդ հարսանիքին ուրախանան բոլորը, պատկերացրեք, ու ինքը ամեն մեկին չկանչեց, հատուկ մարդկանց կանչեց, նրանք գրված է այսպես չկամեցան, և նրանք չկամեցան, պատկերացնում եք, ինչքան դա վիրավորական է, որ քեզ կանչում են այդ կարևոր եզակի այդ միջոցառմանը, ու ինչ-որ առանց պատճառի, ինչ-որ առանց պատճառի մարդիկ չկամեցան, ուղղակի չուզեցան, ասեն, չենք ուզում, չեն գալիս, հիմա տեսեք, և ինչ է, ու երբ ինքը ուղարկեց ծառաներին, պատկերացրեց թագավորը դրա վրա չկանգչարավ, նա ուղարկեց ծառաներին, ասեց, գնացեք նորից իրանց ասեք, ինչքան իրանք ինձ համար կարևոր են, ես շատ եմ ուզում, որ այդ օրը իրանք լինեն, իրանցից ինձ ոչ մի բան պետք չէ, ոչ մի բան, անգամ նվերներ պետք չեն, ոչ մի բան պետք չեն, ուղղակի շատ եմ ուզում, որ իրանք իսեն այդ ուրախությունը, որ ես այսօր ունեմ, ու գիտեք, 5-րդ համարում գրված է, իսկ նրանք անհոգ լինելով, մի ուրիշ թարգմանություն այսպես ասում, որ նրանք մերժեցին այդ հրավերը, պատկերացնում եք, ուղղակի մերժեցին այդ հրավերը, այսօր ես ուզում եմ խոսել այն հրավերքի մասին, որ Աստված ունի մեր յուրաքանչյուրին, ու մենք շատ անգամ այնքան սովորական ենք վերաբերվում դրան, այնքան սովորական, հրավերք իր ընտանիքի մեջ լինելու, հրավերք իր հետ հաղորդակցվելու, հրավերք իր գործի մեջ մասնակից լինելու, հրավերք իր որդու մարմնի մասնիկ լինելու, Եվ ամենակարևոր է հրավերք իր հետ շփվելու։ Ու գիտեք, մենք շատ անգամ ասում ենք, որ սիրում ենք Աստծուն, բայց ասեմ ձեզ մի բան, որ լինում է, որ մենք այդքան չենք գնահատում այդ հրավերքը, որ Աստված ունի, որ ինքը կանչել է իր հետ հաղորդակցվելու։ Գիտեք, մարդը այսպիսի հատկություն ունի, որ իրան, որ ինչ որտեղ հրավիրում են, ինքը ավելի շատ, չեմ խոսում բոլորի մասին, այդպիսի բաներ լինում են, որ մարդիկ ավելի շատ մտածում են, ինչ ես պիտի տանեմ, ու եթե տանելու բան ես չունեմ, ուրեմն ես չեմ կարող գնալ, հասկանում եք, մեր մեջ այդպիսի բաներ կան, որ բայց Աստված առանց ինչ որ բանի մեզ հրավիրում է իր հետ հաղորդակցության մեջ, դուք պատկերացնում եք, Աստված, որ ստեղծել է երկինք ու երկիրը, Աստված, որ քեզ աստեղծել, ու քեզ տվել է հրաշալի ապագա, որ ինքը այնքան քեզ սիրեց, որ իր հոգին դրեց քո ներսում, դա իր փափագն է, ու նա այսօր մի բան է ուզում, որ մեզանից ոչ մեկը չմերժի, ոչ թե փրկության հրավերքը, մենք բոլորս ընդունել ենք, այլ մտերիմ հարաբերության հրավերքը, մտերիմ լինելու հրավերքը։ Հակոբոսի ուղերձում գրված է, որ Աստված այսպես ասում, մոտեցեք Աստծուն և նա կմոտենա ձեզ, մոտեցեք Աստծուն և նա կմոտենա ձեզ, ու դու գիտեք բոլոր ուղերձները գրված են քրիստոնյաներին, Աստծո ժողովրդին, ավետարանը ուղված է աշխարհիկ մարդկանց, բայց ուղերձները, նամակները գրված են քրիստոնյաներին, հարցը ծագում, ինչ է, մարդիկ հեռու են Աստծոց, որ Սուրբ Հոգին Հակոբոսի միջոցով ասում է, մոտեցեք Աստծուն և Աստված կմոտենա ձեզ։ Ինչ Աստված նկատի ունի այստեղ։ Աստված ուզում է, որ ամեն մեկը, ով որ իր որդի է կոչվում, ունենա անհատական, մտերիմ, զարգացող, առողջ հարաբերություն, վստահելի հարաբերություն։ Գիտեք, շատեր ունեն այսպիսի հարաբերություն Աստծո հետ, իրանք Աստծուն հիշում են այն ժամանակ, երբ ինչ-որ կարիք ունեն, կամ ոմանք կարողը առավոտը, որ գնում են գործի, Տեր իմ Աստված, փառքդ շատ լինի, օրհնիր իմ ճանապարհը, օրհնիր իմ գործը, Տեր իմ Աստված, այս կարիքը լրացրու, բայց գիտեք, Աստված մի բանա ուզում,
որ մենք ինչպես եկեղեցի, մենք ինչպես անհատներ, զարգացնենք մեր անհատական հարաբերությունը իր հետ, որ մենք ավելի շատ չմտածենք դրա մասին, ինչ շահ ունեմ Աստծուց, այլ ավելի շատ մտածենք դրա մասին, ինչ մեծ շահ է, որ Աստված ինձ կանչել է, ինձ հրավիրել է, իր մոտ, իր սրտի մոտ, որ ես ճանաչեմ իր սիրտը, որ ես վայելեմ իր սերը, որ ես ունենամ այն ժառանգությունը, որ նա ինձ տվել է։ Հիմա, դու գիտեք, որ Աստված ինքը միշտ ասում է այն, որ այն բաները, որ մենք պիտի արձագանքենք։ Տեսեք, ինքը արդեն մեզ մոտիկացել է, ինչպես է նա մեզ մոտեցել, Քրիստոսի միջոցով, Քրիստոսի միջոցով, նա տվեց իր միածին որդուն քեզ։ Բացի այդ, նա ուղարկեց իր Սուրբ Հոգին քո սրտի մեջ, ու Հովանես այսպես է փոխանցում դա, ու ասում է, Աստված չափով չի, որ բաժանում է իր Հոգին, այսինքն ինչքան դու բաց ես, ինչքան դու ուզում ես, այնքանով նա քեզ լցնում է, նա չափով ձևով չի տալիս, նա մեծ Աստված, այն սահմանության Աստված, իր սերը քո հանդեպ շատ մեծ է, Աստված շատ սիրում է քեզ, ու նա ուզում է, որ այդ սերը մեզանից յուրաքանչյուրը ճաշակի։ Երբ ես դա ասում եմ ձեզ, ես դա ինձ էլ եմ ասում, որտև ես այսօր հասկանում եմ, որ ինչքան ես գիտեմ, դա քիչ է, ինչքան մոտիկանում ես Տիրոջը, ու տեսնում ես նրա փառավոր լույսը, այնքանով հասկանում ես, դու նրա կարիքը ունես, դու նրա կարիքը ունես, նրա սիրո կարիքը, գիտեք, քրիստոնյան չի պիտի լինի մի մարդ, ով որ անգիր գիտի խոսքերը, նա պիտի լինի մի մարդ, ով որ կենդանի խոսքը իրանից ներկայացնում, որ իր միտքը համաձայն է Աստծո խոսքին, որ իր շրթունքները Աստծո խոսքի համաձայն են խոսում, որ իր հարաբերությունների մեջ ինքը ոչ թե իր շահն է փնտրում, նա Տիրոջ շահն է փնտրում։ Ամեն, գիտեք, ինչն է մեզ օգնում լինել Հիսուսի նման, դա այն վերաբերմունքը, այն արտասովոր հրավերքի հանդեպ, որ Աստված տվեց մեզ, նա ասեց, մոտեցիր, ես արդեն մոտեցել եմ քեզ, դու մոտեցիր ինձ, գիտեք, մենք շատ անգամ, ոնց է կա Աստուն մոտենում, այնպես ինչպես, որ ծովին ենք մոտենում, երբ ենք մոտենում ենք ծովին, մինչև գարշապարն է լինում ջուրը, հետո մի քիչ էլ են գնում, մինչև ծնկները, հետո մի քիչ էլ, մինչև գոտկատեղը, արդեն որ տեսնում ենք, որ մեր ավելի խորն է, մենք վախենում ենք գնալ, որովհետև լողալ չգիտենք, երբեմն երբ մեզ ասում են, շատ եք խորացել հավատքի մեջ, այդքան պետք չէ խորանալ, մենք ասում ենք, մենք լավ լողալ գիտենք, դրա համար մենք չենք վախենում խորանալ, ամեն, մենք չենք վախենում խորանալ, բայց գիտեք, այդ ծովը դա Սուրբ Հոգու այդ ներկայությունն է, ու այսօր Սուրբ Հոգին նա մեզ հրավիրում է ավելին, նա մեզ հրավիրում է այնտեղ, որտեղ դու չես կարող հսկել իրավիճակը, դու քեզ հավատք է պետք, որ դու նրա ետևից գնաս, քեզ հնազանդություն է պետք, որ դու նրա ետևից գնաս, քո իմացածը այստեղ չի գործում, որովհետև իմացածը եթե չվերածվեց հավատքին, իրանք չեն գործի, ամեն, մենք ապրում ենք հավատքով, մենք ապրում ենք հավատքից դեպի հավատք, իզուր չէ, որ խոսք ասում է հավատքից հավատք, մենք ունենք հավատք, բայց այդ հավատքը պիտի զարգանա, ոչ թե մարի, պիտի զարգանա, զորություն Աստված մեզ տվել է Սուրբ Հոգով, մենք պետք է ավելացնենք, ոնց այդ ամեն ինչը ավելանում, բազմանում, երբ դու մոտենում ես, երբ դու արձագանքում ես նրա հրավերքին, ու գիտեք, ու ես մտածում եմ, իզուր չէ, որ Ջոն Բիվերը գրել այսպիսի գիրք «Մոտենալ Աստծուն»։ Նենց հետաքրքիր է, որ դա ևս մի վկայություն է, որովհետև անդածգում են, որ Սուրբ Հոգին շատ ուժեղ ձևով հրավիրում է, որ մենք ոչ թե մեր շահը փնտրենք, ոչ թե մենք Աստծուց նեղանանք, որ ինչ-որ խնդրածը չի իրականացվել, այլ մենք քայլ անենք այն ջրերի մեր Սուրբ Հոգու, որտեղ դու պիտի վստահես Տիրոջը։ Ինձ մեկը ասեց, ես չեմ կարող լողալ այնտեղ, որտեղ ոտքերով չեմ զգում հատակը։ Այո, դու չես զգում հատակը, որտև հավատք չունես։
Երբ չեմ ուզում բացասական ասել, երբ դու հավատքով շարժվես այդ ժամանակ, դու քայլ կանես այնտեղ, որտեղ հատակը չես զգում, ու դու կվստահես, որ Աստված քեզ կպահի։ Ամեն, այս բանը շատ կարևոր է։ Գիտեք, հարաբերությունը, ուզում եմ մի քանի բաներ կնայենք Աստծո խոսքից, ուրեմն առաջին Կորինթացից, մենք չլինենք այն մարդիկ, որ թագավորի հրավերքը, մտերիմ լինելը, իր տան մեջ լինելը, իր հետ հարաբերություն ունենալը մերժենք։ Մենք չլինենք այն մարդիկ, որ կիրակից կիրակի գալիս ենք, ուղղակի, բայց մեր կյանքը չի նորոգվում, գիտեք, մեր կյանքը չի փոխվում։ Շատ լավ է, չէ՞, որ մենք տեսնում ենք, որ մարդու կյանքը փոխվում է, մարդու միտքը փոխվում է, հարաբերությունները փոխվում են, դա ինչի մասին է խոսում, որ ինքը թույլ է տալիս, որ հոգին թափանցի իր ներսը, որ հոգին աշխատի իր հետ, այնքան լավ է, երբ Սուրբ Հոգին է քեզ հանդիմանում, Սուրբ Հոգին, ու ինչ լավ է, որովհետև Սուրբ Հոգին ուզում է, որպեսզի մեր կյանքում կարգ ու կանոն գա, որ մենք ենթարկվենք Աստծո ճշմարտությանը։ Հիմա տեսեք, առաջին Կորինթացից առաջի գլխում 9-ը համարում ինչ է գրված. «Հավատարիմ է Աստված, որի ձեռով կանչվեցաք դեպի նրա որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությունը»։ Հավատարիմ է Աստված, ինչպես նա մեզ կանչեց հաղորդության մեջ, Հիսուս Քրիստոսի միջոցով, նա կանչեց ու ասեց, «Արի ինձ մոտ, ես ուզում եմ անձամբ քեզ հետ շփվել»։ Գիտես, երբ դու գալիս ես Աստծո մոտ, դու կարող ես քեզ այդքան խիզախ չզգաս, որովհետև այն հին մտածելակերպը քեզ խանգարի, դրա համար Աստված ուզում է, որ նորոգվի քո մտածելակերպը, որ դու խիզախ գաս իր մոտ, իմանալով, որ նա սպասում է քեզ, նա սիրում է քեզ, ամեն, նա քեզ արդեն ասել է, դու շատ թանկ ես իր համար, դու թանկ ես իր համար, դու թանկ ես, մենք ժամանակ առ ժամանակ հանդիմանության կարիքը ունենք, ու երբեմն Աստված խիստ է մեզ հանդիմանում, որտեղ ում հանդիմանում է, նրան սիրում է, ճիշտ է, ու մենք չպիտի նեղանանք դրանից, բայց մենք պետք է իմանանք, որ Աստված մեզ կանչել է հաղորդության մեջ։ Երկրորդ Կորինթացից 13-13-ում գրված է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, հոր սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի։ Այս երկու բառերը հաղորդությունը եբրայերենում, կներեք հունարենում, որտեղ նոր ուղղը գրվել է հունարեն, դա կոյնոնիա բառն է, որը նշանակում է շփվել, հաղորդակցվել, հաղորդակցություն իրականանում է երկու մարդկանց միջև, դա երկխոսություն է, դա մենախոսություն չի, որոշ քրիստոնյաների աղոտքը մենախոսություն է, մենակ ասեն ինչ-որ բան ու գնան, Աստված այսօր հասուն վերաբերմունքը ուզում մեզանից, ամեն, որ մենք ոչ թե նայենք, ինչ է Աստված անելու մեզ համար, գիտեք, ինչ եմ պատկերացնում, որ ես նկատել եմ, որ երբ մենք գնում ենք այն տները, որտեղ երեխաներ կան, մենք միշտ ինչ-որ բան երեխաների համար տանում ենք, որովհետև երեխաները կարող է չհասկանան, ինչի համար ես դունդեղ եկել, իրամ ինքը քեզանից մի բան է սպասում, սպասումը դու էլ տալիս ես, մի համով բան ես տալիս, բայց երբ ժամանակ անցնում է, ինքը դառնում է 20 տարեկան ու էլի այդ բաներն է սպասում, որ դու իր համար պիտի անես կամ բերես, դա արդեն ճիշտ չի։ Հարաբերությունը Աստծո հետ, չի պիտի հիմնվի դրա վրա, ես գալիս եմ Աստծո մոտ, որ ինքը ինձ բժշկի, ես գալիս եմ Աստծո մոտ, որ ինքը իմ կարիքները լրացնի, գալիս եմ Աստծո մոտ, որ ինքը ինձ լավ ամուսին կամ կին տա, գալիս եմ Աստծո մոտ, որ իմ ամուսինը ապաշխարի, սիրելիներս, Աստծո խոսքը ասում է, Հիսուսը իր բերանով ասում է, սկզբից փնտրեցեք Աստծո արքայությունը, նրա արդարությունը, ամեն բան ձեզ կտրվի։ Պողոս Առաքյալը Եփեսացիս ուղերձում ասում է, որ այն Աստված, որ մեր հոգու մեջ ներգործում է, նա անում է ավելին, քան մենք խնդրում ենք և մտածում ենք, ինչու ենք մենք չափում Աստծուն մեր մտքի սահմանափակությամբ, Աստված ավելի մեծ է, նա ասում է, ինձ մոտ արի, ճանաչիր, ով եմ ես, ես բժիշկն եմ, ու եթե դու գնում ես գլխավոր բժշկի մոտ, անհնարին է, որ դու չբժշկվես,
Մենք ոչ թե բժշկություն փնտրենք, առողջություն, այլ փնտրենք Աստծուն. Երբ դու գաս իր ներկայության մեջ հաստատված լինես, դու հաստատ կբժշկվես. Ինչ ցավալի է, որ մարդիկ գալիս են Աստծո մոտ, բժշկվում են, հետո գնում են իրանց անձնական գործերով. Իրանք ոչ մի ընդհանուր բան չեն ուզում Աստծո հետ. Իրանց Աստծուց մի բան է պետք, ոչ Աստված. Իրանց գործ է պետք, իրանց ֆինանսներ են պետք, հա գիտենք Աստված աղքատությունը վերցրել է և այլն, ու այսօր ուզում եմ հարցնել, դու Աստծո հետ քո հարաբերությունը որ մակարդակի վրա է, որ ընթացքի վրա է, որն է քեզ, որ դրդում է Աստծո հետ հանդիպելու, շփվելու, քո կարիքը, թե այն, ով է ինքը, ով է Աստված, որնը արարիչն է, որնը Աստված է, որը սեր է բացարձակ, առանց պայմանների. Ասեմ ձեզ, սիրելիներս, առաջի տարին չէ, որ ես ծառայում եմ, աշխատում եմ մարդկանց հետ, ու այնքան ցավալի է, որ դու տեսնում ես, որ երբ մարդը իր ուզածը Աստծուց ստանում է, Աստված իհարկե շատ ողորմած է, եւ կբժշկի, եւ գործ կտա, եւ ամուսին կտա, ամեն բան կտա, որտեւ Աստված ողորմած է, ու այդ մարդիկ այսօր Աստծո հետ չեն, Աստծո հետ լինելը նշանակում է, մարդը Աստծուն ճանաչում է, եւ իր միտքը զարգանում է, իր բերանի խոսքերը փոխվում են, իր հարաբերությունները ճիշտ են, ինքը ոչ թե մարդկանց վանում է, ինքը մարդկանց շահում է, դրական ազդեցություն է թողնում մարդկանց վրա, ինչու, որտև Աստծուն է ճանաչում, որտև Աստծո համար ապրում, Պողոս Առաքյալը ասել է, հիմա ես չեմ ապրում, այլ Քրիստոսն է ապրում իմ մեջ, ես էլ որ ապրում եմ այս ֆիզիկական մարմնի մեջ, ապրում եմ հավատալով նրան, ով որ ինձ առաջինը սիրեց, ամեն, գիտեք, ժամանակն է, որ մանկական հասակից մենք արդեն դուրս գանք, որ ոչ թե Աստծո մոտ գանք նրա համար, երբ ինձ ինչ-որ բան պետք է, Աստված ամեն բան գիտի, մեկ-մեկ, որ ես գալիս եմ Աստծուց մի բան խնդրել, որ ես գում եմ Սուրբ Հոգին ասում է, դու ինձ խնդրում ես, գիտես ես չգիտեմ ինչա պետք, ես գիտեմ քեզ ինչա պետք, բայց ես մի բան եմ ուզում, որ դու քո հայացք ինձ վրա ուղես, որ դու ինձ սիրես, ինձ համար, ոչ թե նրա համար, որ ինչ ես կարող եմ անել քեզ համար. Սիրելիներս, եթե մեր վերաբերմունքը սպառողական է Աստծո հանդեպ, մենք աշխարհի մարդուց ոչ մի բանով չենք տարբերվում, դու ինձ, ես էլ քեզ, երբ դու ինձ հետ լավ կլինես, ես էլ քեզ հետ լավ կլինեմ, երբ Աստված իմ աղոթքին պատասխանի, այդ ժամանակ եկեղեցի կգամ, Աստված մի բան ինձ համար կանի, ուրեմն ինքը կա, ես էլ կանեմ, դա սպառողական հարաբերություն է, ամեն, հիմա մի օրինակ ուզում եմ բերել ձեզ Մովսեսի կյանքից, Մովսեսի կյանքից, դու գիտեք Մովսեսը ինքը այն անձնավորություն էր, որը մեծացել է Փարավոնի տանը, ինքը ստացել է ժամանակակից լավագույն կրթությունը, ամենալավ զինվորն է եղել, իրան պատրաստել են, որ ինքը պիտի լինի հաջորդ Փարավոնը, բայց ինքը ինչ արեց, ինքը հոժարությամբ այդ ամենը թողեց, հոժարությամբ, իրան ոչ մեկը չեն ստիպել, ինքը հոժարությամբ այդ ամենը թողեց, ու երբեք հետ չեր նայում, անապատի մեջ գնալով, թուք ու մուր ուտելով, անարգանք ուտելով այդ ժողովուրդից Իսրայելի, նա երբեք չի փոշմանել, ափսոս ես իմ դիրքը թողեցի, ա, հիմա կլինեի Փարավոնի տղան, Փարավոնը կլինեի Եգիպտոսում, հարստություններ կունենայի, այս ամենը կունենայի, բայց ինչու այդ ամեն ինչը ինքը արեց, որովհետև նա ճանաչում էր մեկին, հանուն, ում ինքը այդ ամեն ինչը թողեց, ու գնաց, ու երբեք չէր փոշմանում, երբ մենք նենք Իսրայելի ժողովուրդին, Իսրայելի ժողովուրդը, դուք այդ պատմությունը գիտեք, փառքով, Աստծո փառքով դուրս եկավ Եգիպտոսից, կարմիր ծով անցավ, բայց իրենց անհնազանդության տրտունջի պատճառով իրանք մնացել են անապատում, ու երբ դժվարություն էր գալիս, իրանք հիշում են, այն այն ժամանակ լավ չէր, ավելի լավ չէր մենք լինենք են Եգիպտոսում,
մեր սողնու սխտորը ուտեինք, ով էր ասում, նրանք ովքեր ծառաներ են եղել, ստրուկներ են եղել, Մովսեսը իր բարձր դիրքը, իր հարստությունը թողեց, Աստծո կանչը անելու համար, ու նա երբեք չփոշմանեց, չասեց, բա իմ տունը, բա իմ տեղը, տուժվում են, ես մի բան գիտեմ, երբ մենք ետևում ենք Հիսուսին, մաքուր դրդապաճարներով, ոչ մեր տունը, ոչ մեր երեխաները, ոչ կինը, ոչ ամուսինը, ոչ մեր գործը չի վնասվի. Համաձայն եք, որտև Աստված հավատարիմ է, բայց այդ ստրուկները, իրանց ստրուկական այդ մտածելակերպով, մի փոքր նեղություն էր լինում, իրանք միշտ հիշում են հինը, ու ասում են լավ չէր մեռնենք, ու Աստված ասեց, ձեր խոսքերով ձեզ պիտի դատեմ, այստեղ կմեռնեք, ձեր ոսկորները կմնան այս անապատում, սիրելիներս, եկեք մենք այդ ստրուկների պես չմտածենք, մենք եղել ենք մեղքի ստրուկը, բայց Աստված ուզում է, որ մենք այլևս ոչ թե մեղքին ծառայենք, այլ Տիրոջը, ու ոչ թե ստիպողական, այլ հոժարությամբ, որ ամեն մեկը, ով որ եկեղեցում մի բան անում է, չէ մտածի, որ ինքը ինչ-որ մի յուրահատուկ բան է անում, պիտի մի հատ շքանշան իր կրծքին այսպես կախեն, որ ինքը ինչ-որ բան է անում. Մեր վարձկը նրանից է, եթե մարդուց ես ուզում վարձկը, կլինի, բայց ավելի լավ է ստանալ վարձկը նրանից. Դրա համար եկեք ուղենք մեր սրտերը, եկեք ուղենք քննենք մեր սրտի դրդապաճառները. Ես Աստծո հետ ունեմ հարաբերություն, ես Աստծո եկեղեցին գալիս եմ, ինչի համար, շահի համար, ծանոթության համար, ամուսնության համար, կամ չգիտեմ ինչի համար, այդ պատմության ամուսնության մասին դուք գիտեք, որ մի տղա, որ աշխարհիկ էր, մտածել է ամուսնանա, ասել է ամենալավ աղջիկը կլինի եկեղեցում, գնամ այնտեղ մի լավ աղջիկ ընտրեմ, մեկին ընտրել է, որ եկել են տուն, պարզվել է, որ այդ աղջիկը իրա նման է մտածել, եկեղեցում լավ տղա կգտնեմ, երկուսն էլ աշխարհիկ են եղել, ու պարզվում է, ինչը մարդը ցանում է, նա էլ հնձում է, Աստված երբեք չի անարգվում, սիրելիներս, ուղենք մեր սրտերը Աստծո առաջ, ու ճանաչենք իրան, հենց իրա համար, ամեն, ու ես մի բան եմ ուզում, նույնպես նշել, որ շատ կարևոր է, մեր կյանքում Հիսուսը զգուշացրել է մեզ, որ այս աշխարհում ենք շատ նեղություն կունենանք, շատ նեղություն կունենանք, բայց նա ասել է քաջացեք, որովհետև ես հաղթել եմ այս աշխարհին, ու ես այնքան շնորհակալ եմ Հիսուսին, որ ինքը ինձ չի խաբել ու ասել, դու որ ինձ ետևում ես, ամեն ինչը լավ կլինի, ոչ նեղություն կլինի, ոչ մեկը մի բան կասի քեզ, աչքիդ վերևը ունք կա, ոչ ամեն ինչը շատ լավ է լինելու, չէ, նա ասեց, նեղություն կունենաս, այդ նեղություն բառը ինքը թարգմանվում է դժվարություններ, հալածանքներ, երբ քեզ չեն հասկանում, երբ քեզ անարգում են, երբ քեզ անպատվում են, երբ քեզ չեն գնահատում, տարբեր բաներ, մենք դրա միջով անցնում ենք, որտեղ աշխարհ այդպիսինն է, բայց ինչքանով ես դու քաջանում, ինչքանով ես դու նայում Աստծո աչքերով այդ ամենին, ամեն, որ հետ չմնաս, որ չգայթակղվես, մանկական մտածելակերպն է, որ ասում է, ինձ հետ լավ չվարվեցին, ինձ կուծո խոսք ասեցին, ինձ չգիտեմ ինչ չարեցին, դրա համար եկեղեցի չեմ գալու, դե եթե դու դրա համար ես գալիս, ուրեմն մի արի, ասում պիտի պատասխանը տաս, ամեն, մի գուցե մեկը քեզ հետ կծու է խոսել, նրա համար, որ տեսնի ինչքանով դու սիրով կարող ես պատասխանել, սիրո դոզան քո մեջ, նորմալը, եթե թեզ չես դիմանում, ուրեմը պրոբլեմ ունես, ամեն, մենք միշտ պետք է Աստծուն փառք տանք այն մարդկանց համար, ում միջոցով Աստված մեզ հղկում է, կոպում է, կատարյալ է դարձնում, փառք Աստծուն, կարող եք ասել, փառք Աստծուն այդպիսի մարդկանց համար, ամեն, հիմա, Հիսուսը մեզ համար լավագույն օրինակն է, ինչպես մենք կարող ենք մտերիմ լինել հոր հետ, ինչպես, գիտեք, մենք շատ անգամ այնքան կապված ենք մարդկանց հետ, այնքան կախված ենք իրավիճակներից, այնքան, որ եթե մի բանը այնպես չի, կարծես մեր աշխարը այսպես խառնվում է իրար, բայց մի տեղ եմ ուզում կարդալ Հովանեսի երկրորդ գլխից
Верчи 24-25 համարները գրված է, բայց Հիսուսը ինքն իր անձը չեր հավատում նրանց, չեր հանձնում, որովհետև պետք չէր, որ մեկը վկայեր մարդի համար, որովհետև ինքը գիտեր, թե ինչ կա մարդումը, ինքը մարդու էությունը լավ ջոկում էր։ Ամեն սիրելիներս, մեր մարդկային ադամական էությունը նույնն է, բայց եկեք մենք կենտրոնանանք աստվածային էության վրա, որ Աստծո բնավորությունը, Աստծո էությունը մեր մեջ զարգանա, ձևավորվի, որ ոչ թե ես ապրեմ, այլ Հիսուսը ապրի իմ մեջ, որ մարդիկ մեզ տեսնելով Հիսուսին տեսնեն, ինչի շնորհիվ է դա ձևավորվում, մտերմության շնորհիվ, մտերմության շնորհիվ։ Գիտեք, երեխան, որ մեծանում է ընտանիքում, ինքը շատ բան չի հասկանում, ինքը մենակ ուտել է ուզում, բայց հետո, որ ինքը մեծանում է, ինքը հարաբերություն է ուզում, մանավանդ պատանյական տարիքում, որտև եթե ծնողը իր երեխայի հետ հարաբերություն չի կառուցում, երեխան պրոբլեմ, ծնողը և երեխան պրոբլեմ են ունենում հարաբերության մեջ, ծնողը կարող ասի, դե ինչ ես ուզում ինձանից, ուտելը տալիս եմ, հագնելը տալիս եմ, ամեն ինչը վարձը տալիս եմ, ուսման, ինչ ես ուզում, հարաբերություն եմ ուզում, որ մի հատ հարցնես, ո՞նց ես, օրդ ո՞նց անցավ, քնությունդ ո՞նց հանձնեցիր, ո՞նց ես քեզ գում, գիշերը լավ քնեցիր, թվում է, որ ինչ պարզ, ինչ հասարակ պրիմիտիվ հարցեր են, բայց շատ կարևոր են հարաբերության համար։ Ու Աստված էլ ուզում է, որ մենք այնքան մտերիմ լինենք իր հետ, այնքան մտերիմ, որ առանց խնդրանքի նա անի այն, ինչ որ քո սիրտը ցանկանում է, որտեւ Աստված այդպես ասում, իմ սիրեցյալի համար ոչ մի բան չեմ ափսոսում։ Ամեն։ Մեր Աստված նախանձավոր Աստված է, ծննդոց 34:14-ը այսպես ասում, որովհետև ուրիշ Աստծո երկրպագություն պիտի չանես, նրա համար, որ Եհովայի անունը նախանձոտ է, նախանձոտ Աստված է նա, նախանձոտ, խանդոտ, դու գիտեք, չէ, ինչու է խանդոտ, ես մեկ-մեկ որ սենց մտածել եմ, որովհետև Աստված չի ուզում ինձ, քեզ, կիսել մեղքի հետ, չի ուզում, կամ մեղքն է քո տերը, կամ ինքն է տերը, կամ քո նեղացկոտությունն է տերը, կամ ինքն է տերը, կամ քո անհնազանդությունն է, կամ ինքն է տերը, նա չի ուզում քեզ կիսել, նա ուզում է քեզ ամբողջական ունենալ, հարցրեք ձեր ամուսիներին, ձեր կանանց, ուզում են ձեզ կիսել ինչ-որ մեկ ուրիշի հետ, ոչ, ոչ, բա ինչքան ավելի Աստված, իր հոգին նախանձոտ հոգի է, ու այսօր նա ասում է, ես չեմ ուզում, որ քո ուշադրությունը ինչ-որ բաների վրա, որը դու գիտես, ավելի շատ լինի, քան ինձ վրա։ Երբ դու Աստծուն ճանաչում ես, դու շատ բան ձեռք ես բերում, Աստված քեզ տալիս է շատ զորավոր ազդեցություն, այն իշխանությունը, որ Հիսուսի մեջ տվել է, սկսում է զորավոր ձևով գործել, չմտածեք, որ Հիսուսի անվան իշխանությունը առանց Աստծո հետ հարաբերությանը ինքը գործում է, դա դառնում է կախարդական ինչ-որ մի բան, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, զորություն չկա, ինչու, որտև հարաբերություն չկա։ Ես լսել եմ մի օրինակ, որ մի քուրիկ շատ օծված սուրբ հոգով, մի էպիլեպսիկ երեխային մենակ մի բան ասել, Հիսուսը սիրում է քեզ ու ինքը ազատագրվել է, ոչ դևերին հրամայել, ոչ մի բան, խոսք ազատագրել, որտև ունի հարաբերություն Աստծո հետ։ Սիրելիներս, քո մտերմության, քո հարաբերության հետ Աստծո հետ պատասխանատուն մենակ դու ես, հովիվը չէ, դու ես, Աստված էլ չէ պատասխանատուն, դու ես, նա ասում է, մոտեցեք ինձ ու ես էլ ձեզ կմոտենամ, նա չի ուզում կրոնավոր հարաբերությունից, կրոնավոր հարաբերություն, կրոնավոր հարաբերությունը գիտեք ինչ է իրանից ներկայացնում, ինչը կարելի, ինչը չի կարելի, ինչը կարելի, ինչը չի կարելի, բայց մնացածը ես ապրում եմ իմ կյանքով, նա ուզում է քեզ ամբողջությամբ, ինչու փեսան կուզենա հարսին ամբողջությամբ, որ ինքը իրան նվիրված լինի, բայց Աստված չի ուզենա, դա Աստծո վերաբերմունքն է,
Նա ուզում է քեզ ամբողջությամբ։ Ամեն որ շատ բաներ թողնես։ Առաջի Թեսաղոնիկեցիների 5:17-ում գրված է. «Անդադար աղոտ կարեք»։ Անդադար։ Որոշ մարդիկ մտածում են, որ «Ես ինչ բանա Աստված ինձանից ուզում, ոնց կլինի անդադար աղոտ կանեմ, չէ՞ որ ես մարդկանց հետ խոսում եմ, չէ՞ որ ես ինչ-որ բանա»։ Այո, խոսի, բայց Աստված նկատի չունի այդպիսի կրոնավոր ձև, որ դու անդադար այսպես տարօրինակ աղոթես, խանութ գաս աղոթելով գաս, չգիտեմ, տրանսպորտն ստես աղոթելով, ոչ։ Ինչ է աղոթքը Իրանից ներկայացնում։ Հարաբերություն Աստծո հետ, շփում Աստծո հետ, մասնակցություն Աստծո հետ։ Աղոթք, աղոթքը կարող է լինի անհատական, աղոթքը կարող է լինի խմբային, աղոթքը կարող է մտքիդ մեջ լինի։ Երբ դու ամբողջ օրը Աստծո հետ քո մտքով ես, դա ինչ է, ինչի մասն է խոսում, որ դու անդադար աղոթք ես անում։ Ամեն։ Եթե ինչ-որ մի բան քեզ լցնում է, ոչ աստվածային, դու կորցնում ես հետաքրքրությունը Աստծո մեջ, դա փորձած բան է, փորձել ես, երբ դու լավ կուշտ կերել ես, մեկ էլ հյուր ես գնում, նենց լավ բաներ են, աչքդ ուզում է, բայց գիտես տեղ չկա, չես կարող, դու լցված ես, այդ ուրիշ կերակուրը չես կարող, հիմա, երբ ենք լցված ենք աշխարով, մեր սեփական արդարությունով, ես ով եմ, գիտեք դե ես ով եմ, ես չեմ ուզում խոսել նրա մասին, ես ով եմ, Աստված գիտի, ում պետք է նայել գիտի, ինձ ամեն տեղ չէ, որ ինձ ներկայացնում եմ, ով եմ ես, ինձ պետք էլ չի, անգամ թող չասեն էլ։ Սիրելիներս, եկեք չմտածենք դրա, ով եմ ես, ո՞նց համարձակվեցին ինձ հետ, այնպես խոսեցին, ո՞նց ենց, ուրեմն մենք չենք մահացել մեր անձի համար, որ շահենք դիմացինին, ամեն։ Սա է հարաբերությունը, ու երբ դու ունես հարաբերություն Աստծո հետ, այն ժամանակ Սուրբ Հոգով դու կարողանում ես հարաբերվել նորմալ մարդկանց հետ ու շահել մարդկանց և սիրել, ոչ թե խոսքով սպանել մարդկանց, այլ խոսքով բժշկել, խոսքով բարձրացնել, ամեն։ Հարաբերությունը Աստծո հետ շատ կարևոր է, շատ, երբ քրիստոնյան մանուկ է, նա ավելի շատ անում է այնի, ինչ որ ուրիշները ասում են, ինչպես էլ նորածինը, նա ուղակի ուտում է մամայի կուրծքը, ու նա ոչ մի չի հասկանում, ինչ որ տալիս են, ուտում է։ Այս եկեղեցին շատ լավ տեղ է, որտեղ դու ստանում ես անխարդախ մաքուր կաթը, ինչու համար նպատակը, որ դու աճես փրկության մեջ, մանուկ չմնաս, քիտնու մունատ չանես, չվերավորվես, չբամբասես, աճես, այս եկեղեցին այդպիսինն է։ Ու եթե ուզում ես Աստծո հետ մտերիմ լինել, զարգանալ, մնա այստեղ, աճի, ինչ որ այստեղ լինում է, որը քո դուրը չի գալիս, գնա Աստծո մոտ, ասա Տեր իմ Աստված, ինչու դուրը չի գա, այդ բան ինձ վիրավորեց, Աստված ասեց, ես եմ թույլ տվել, որ մի հատ դու ինքդ տեսնես ինչ կա քո սրտիդ մեջ, ու դու ասում ես, Տեր, շնորհակալ եմ այդ մարդու համար, որի ձեռքով դու ինձ խրատում ես, դու ինձ մաքրում ես ու սրբացնում ես, ամեն։ Սիրելիներս, Աստված մեզ կանչում է մտերմության մեջ, մարդը միշտ ձգտում է դեպի այն բանը, որը իր համար արժեք ունի, միշտ, այն բանը, որ իր համար արժեք չունի, ինքը դրա հանդեպ անտարբեր է, ճիշտ է, անտարբեր է, օրինակ քրիստոնյաների համար արժեք չունի ծխախոտը, արժեք չունի ոգելիչ խմիչքները, արժեք չունի, հազար տարվա պահված լինի կոնյակը, մեզ չի հետաքրքրում դա, ինչ լավ աճ է քրիստոնյայի կյանքը, շատ բաներից Աստված մեզ ազատել է, մեր միտքը շատ բաներից ազատ է, եկեք գնահատենք դա, եկեք գնահատենք այն արտասովոր
հրավերքը, որ Աստված մեզ տվել է իր հետ շփվելու, ոչ մի կրոնի մեջ այդպիսի բան չկա, որ Աստված ասի, արի, ես ուզում եմ քեզ հետ երես առ երես հանդիպել, ես ուզում եմ քեզ հետ սրտից սիրտ խոսել. Կրոնը գիտեք ինչ է, կրոնը միշտ մարդուն ստիպում է, որ մարդը չփոխվի, որ մարդը ապրի մարդկային ձևով. Դե ես ես մի բանը բերում եմ կուրքին, ուրեմն կուրքը ինձ ընդունեց. Աստված ասում է, բոլոր սարերի վրա կենթանիները, թռչունները իմն են, դու որ մի բան ինձ համար բերում ես, դու ինչ է ուզում ես ինձ զարմացնես, իմն է. Մենք պետք է գոհ-գոհությամբ բերենք իրան, ինչ որ մենք բերում ենք, ինչ որ ունենք, դա Աստծո օրհնությունն է, դա Աստծո շնորհքն է. Գիտեք, հոգևոր կյանքը այնքան պարզ է, երբ դու սկսում ես գնահատել այն, ինչ որ Աստված արել է քեզ համար. Դու գնահատում ես, ու դու քայլ ես անում իր հետ մտերիմ լինելու. Տեսեք, այս առակի մեջ հրավիրվածները ասեցին, չենք ուզում գալ. 24-րդ գլխում Ղուկասի ավետարանի մեջ, այնտեղ էլի նույն առակն է գրված. Ու այնտեղ գիտեք, ասում է մեկը մեկի ետևից, ոնց որ պայմանավորված լինեին, հրաժարվում են, մեկ ասում է, դե լավ գիտես ինչ, ես դաշտ եմ առել, հող եմ առել, գնամ իմ հողով զբաղվեմ, ինձ հրաժարված համարիր. Այն մեկն էլ ասում է, ես մի հինգ զույգ ես եմ առել, գնամ մի հատ փորձեմ, ինձ հրաժարված համարիր. Այն մեկն էլ ասում է, գիտես ինչ, վերջը վերջո, վերջապես ամուսնացել եմ, գնամ վայելեմ իմ ամուսնական կյանքը, ինձ էլ հրաժարված համարիր. Բայց միթե հարսանիքին մասնակցելը, այդ արտասովոր հրավերքը արժի մերժել ինչ որ ժամանակավոր բանի համար, գնա մասնակցի հարսանիքին, էլի գնա վայելիր քո ամուսնական կյանքը, մասնակցիր թագավորի հրավերքը ընդունելով, գնա էլի քո հողը մշակի, քո մեքենաները մշակի, վաճառի, մնացած բաները. Արմեն այսօր լավ վկայություն տվեց դրա համար. Սիրելիներս, ես հավատում եմ, որ Աստված այսօր ուզում է, որ մենք նժարի վրա մի հատ դնենք. Ինչքանով է Աստված մեզ համար արժևոր, կարևոր, ինչ ենք մենք պատրաստ հանուն Աստված բաներ փոխել մեր կյանքում. Ես իմ անձը խոնարեցնում եմ միշտ, որովհետև սիրում եմ Աստծուն. Ինձ համար շատ թանկ է Աստծո գործը, շատ թանկ է, որոշ մարդի կարող է այդ բանը չհասկանան, ոչինչ, հավատում ենք ժամանակը կգա բոլորս էլ անսխալական չենք, կհասկանանք, ամեն, բայց այսօր Աստված ուզում է նորոգել այդ իր արտասովոր թագավորական հրավերքը. Ես խնջուկ եմ քեզ համար պատրաստել, արի ինձ մոտ. Աստծո ներկայության մեջ Աստված երբեք քեզ չի տանջում, նա քեզ քեզանից ինչ-որ բաներ չի պահանջում, հանկարծ չմտածես, բայց ես որ Աստծուն սիրտս բացեմ, բա որ ասի գնա քո տունը վաճարի, եթե քո մի սենյականոցը երկուսը չորսը ասում ա վաճարի, ուրեմն սեփական տուն ունի քեզ համար. Եթե մի բան ասում ա տուր, մի վախեցեք, վայ, գիտես երբեմն Աստված նենց բաները ասում, նա ուզում ա ստուգի, ինքը քեզ համար ընդհանրապես հեղնակություն է, ինքը քեզ համար արժեք ունի, թե չէ, եկեք չչափենք Աստծուն մեր սահմանափակ ու հասկացողությունով, նա ավելին է, ու նա սիրում է քեզ, ու նա ուզում է, որ դու ուղղակի չմերժես իրան. Հիմա այն ժամանակն է, որ Աստված ավելի շատ է մեզ կանչելու իր ներկայության մեջ, ինչու, ոչ թե որ քեզ քո աշխատանքից զրկի, քո տնից զրկի, այլ որովհետև նա բաներ ունի բացելու քեզ, նա բաներ ունի քեզ հետ կիսվելու, որ դու ավելի հաջողակ լինես քո ընտանիքի մեջ, քո գործի մեջ, դրսում, ներսում. Աստծո ետևից գնալը երբեք քեզ վնաս չի հասցնի, դու միշտ շատ բաներ շահում ես, երբ շահի վրա չես կենտրոնացած, այլ
кез шахты воги вря. Амен. Халилуя. Иисус, мен шат шнуракалим кезанец. Мен шат шнуракалим кезанец. Ми бан элясе момен кахотенг. Ез мишт мотацум ен дра вря, инчпес Петроса. Карухацав вера кангнвел, айн шат ира мец сахали пачаров. Դու գիտեք, շատերս գիտեք, որ Պետրոսը ուրացել է Հիսուսին։ Գիտեք, ինքը ուրացել է Հիսուսին, բայց Հուդան էլ դավաճանել է։ Կարելի ասել նույն բանն էր, նման է ինչ-որ բան։ Բայց Հուդան ինքը իրան կախեց, բայց Պետրոսը այդ բանը չարեց։ Ու գիտեք, ես մի բան տեսա Սուրբ Օգնությամբ, որ Պետրոսը իր անկումից կարողացավ կանգնել մի պատճառով, որ նա հանդիպել է Հիսուսի հետ, որ նա ճանաչել է, ով է Հիսուսը, նա ճանաչել է, երբ Հիսուս ասեց, դուք ինչ եք ասում իմ մասին, նա հայտնություն ստացավ ու ասեց, դու կենդանի Աստծո որդին ես, Քրիստոսը, ինչքանով այսօր մենք ճանաչում ենք, ով է Հիսուսը մեզ համար, Հիսուսը, ինչ որ այսպես ծրի ինչ որ մի բան չէ, անարժեք բան չէ, նա թագավոր է, նա ունի մեզ թագավորություն, նա ունի մեծ զորություն, եթե նա մեզ կանչում է իր արքայության մեջ, եկեք այսպես հայերեն ոնց դա կլինի, ադալժենյա անել ոնց է, Մունատ չգանք, որ հայտեր, դե դու ես տես քո համար ինչ եմ անում, դե մի արա, տեսեք թագավորը Հիսուսը ինչ ասեց, ասեց կանչվածները շատ են, նա ուզում է բոլորին կանչել, բայց ընտրվածները քիչ են, Աստված չի ասում, Սուսանան ընտրված է, բայց Էդմոնը ընտրված չի, Աստված այդպես չի ասում, Աստված ասում է, ես ձեզ բոլորին կանչել եմ, որ ձեզ բոլորին ընտրեմ, բայց դու ինքդ ես որոշում, դու ընտրված կլինես, թե չէ, ընդունելով նրա արտասովոր սովոր հրավերքը, ավելի մտերիմ լինելու, գիտեք ես ինչ եմ զգում հիմա, որ այստեղ կան մարդիկ, որ մտածում են, հա, մոտենամ ասում, բա ոնց մոտենամ, մոտենում եմ էլի, բա ոնց աղոտ եմ էլի, աղոթեր այնպես, որ նրա ներկայությունը վերապրես, այն աղոտքն է, հաջողված աղոտք, որ դու նրա ներկայությունը վերապրում ես, նրա ներկայությունը, նրա լույսն ես տեսնում, նրա խրատն ես ընդունում, նրա հոգով ես լցվում, ամեն, այսօր սիրելիներս մի բան եմ ուզում, ուղղակի առաջարկել, այն մարդիկ, ովքեր կարիք ունեն, ավելի մոտիկանալ տիրոջ, ուզգում են, որ ինչ-որ մի բան խանգարում է իրանց, գիտեք ես միշտ տիրոջ ասում եմ, Տեր, իմ ու քո միջև ոչ մի խանգարող բան թող չլինի, ոչ մի խանգարող բան, ու Աստված մաքրում են և սրբացնում է, ինձ համար ամենաթանգը հարաբերություն է Աստծո հետ, դրա շնորհիվ ես իմ անձը խոնարեցնում եմ, ու եթե դու մտացում ես, բա ես ոնց անեմ, մի գուց է ոմանց համար թվում է, ես ինչի մասին այն կխոսում, հա աղոթում ենք էլի, ես խոսում եմ այն աղոթքի մասին, այն հարաբերության մասին, որ սիրող անձնավորությունը, սիրված անձնավորությանը ասում է, ոչ թե այդպես, իմի ջայլոց, այլ սիրող հարաբերությունների մասին, ու եթե կարիք ունես, եկե կանգնենք ոտքի ու աղոթենք, Հալելույա, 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 հար երկնային, մենք Հիսուս Քրիստոսյանով շնորհակալ ենք քո թանկ ներկայության համար, Տեր, ու մենք այնքան շնորհակալ ենք, որ դու մեզ կարող ես դարձնում, զգալ քո ներկայությունը, երբ դու գալիս ես, հասկանալ այն ինչ, որ դու ուզում ես մեզ ասել, Տեր, մենք քո առաջ ենք կանգնած, այնպես ինչպես, որ մենք կանգ, Տեր, ու մենք ուզում ենք ասել, որ ուզում ենք քեզ ճանաչել ավելին, որտև քո խոսքը ասում է, որ
ճանաչեք ու էլ ճանաչեք Տիրոջը, էլ ավելին ճանաչեք, ավելին ճանաչեք, որտեվ քեզ ճանաչելու մեջ սահմաններ գոյություն չունեն։ Տեր, մենք խնդրում ենք քո Սուրբ Հոգով, դու խոսես մեր սրտի հետ հիմա, հետո որ պիտի գնանք, երբ պիտի պարկենք, քնենք, երազների միջոցով խոսի մեր հոգու ականջները, բացիր Տեր, որ մենք քո ճշմարտությունը կարողանանք լսել և ընդունել Տեր, Տեր, ամեն այդ խցանումները մեր հոգևոր ականջների միջից հանի, որ սատանան բերել է, որ մենք չլսենք քո ձայնը, հենց հիմա հանիր այդ պրոպկաները Տեր մեր ականջներից, ու դիպչիր քո Սուրբ Հոգով մեր սրտերին Տեր, ինչպես Դավիթն էր աղոթում, մենք ենք աղոթում, քննիր մեր սիրտը, քննիր, ու տես, հո ինչ որ սխալ ճանապարով չենք գնում, հո սխալ բան չենք մտածում, Տեր, ազատիր մեզ, զգուշացրում ես Տեր, որ մենք խայտարակ չլինենք, որ մենք սատանայի թակարդի մեջ չընկնենք, Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից, քո արտասովոր սիրո համար, քո արտասովոր հրավերքի համար, որ մենք մասնակցենք քո սիրո խնջույքին, Տեր, դու պատրաստել ես դա երկնքում, հրաշալի հարսանիք քո որդու հարսանիքը, որին մենք մասնակցենք, բայց դու նաև ուզում ես, որ այդ խնջույքը վայելենք նաև այստեղ երկրի վրա, Տեր, օգնիր մեզ, Սուրբ Հոգի, դու հիասքանչ ես, դու ամեն մեկի հետ խոսում ես մեզ հասկանալի լեզվով, Տեր, թող ամեն այդ խոչընդոտները, ամեն բաները, որը մենք չհասկանալով դրել ենք մեր ու քո միջև, ու դա մեզ խանգարում է քեզ հետ մեկ լինել, Տեր, հանդիմանիր այսօր, քո լույսով բացահայտիր, մաքրիր ու սրբացրու մեզ, մեր սիրտը անկեղծ ու մաքուր դարձրու, Տեր, և օգնիր, որ մենք քո ճշմարտությունը խոսենք ինքներս մեզ, նախ և առաջ, Տեր, ինքներս մեզ խոսենք, Հայր, Հիսուսի անունով, Սուրբ Հոգի, ճշմարտության թանկ Հոգի, մենք սիրում ենք քեզ, թող չլինի այս եկեղեցում մեկը, Տեր, որ նման լինի այն մարդուն, որ հարսանյաց հանդերձ չի հակել, Տեր, որին դու դուրս վռնդես, օգնիր մեզ հակնել այդ հարսանյաց հանդերձը, որը քո խոսքն է, Տեր, որը քո պատվիրաններն են, որ մենք դրա մեջ քայլենք ու ամեն բանով քեզ հաճեցնենք, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, օգնիր, որ մեր հարաբերությունները աննթատ զարգանան, աննթատ, Տեր, Տեր, եթե հարսանիքին մեզ մի անգամ են կանչում, մի քանի տարի մեկ, քո հրավերքը աննթատ ուժի մեջ է, ու դու ասում ես եկեք ինձ մոտ, իմ սիրտը բաց է, խոսել, կիսվել, սիրել, զորացնել, բժշկել ու ազատագրել, Տեր, օգնիր, որ մենք խիզախ գանք քո ներկայության մեջ, առանց դատապարտությանը, առանց մեղադրանքի, թող այդ դատապարտող երևույթները քանդվեն այսօր Հիսուսի անունով, թող քո բժշկությունը յուղի պես այսօր հոսի յուրաքանչյուրի անձի վրա, Տեր, մարմնի վրա, շնորհակալ ենք Հիսուս Քրիստոսի քո որդու անունով, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, ես ուզում եմ նաև իմ խոսքը ուղել բոլոր այն թանկ մարդկանց, ովքեր պետք է հետո դիտեն, ուզում եմ ասել, որ Աստված ձեզ շատ է սիրում, դուք շատ թանկ եք, մի նայեք, ինչ է աշխարհը ձեր մասին ասում, ուշադրություն մի դարձրեք ձեր բացասական կարծիքներին ձեր մասին, Աստված ձեզ սիրում է, դուք շատ թանկ եք, կենտրոնացեք դրա վրա, որ Աստված ձեզ սիրում է, ու նա ուզում է, որ իր սիրո հրավերքը դուք չմերժեք, ու ես առաջարկում եմ ձեզ, ինչպես դուք կարող եք ընդունել այդ հրավերքը, ասեք ինձ հետ միասին, սիրելի Հիսուս, ես քո կարիքը ունեմ, ես հավատում եմ, որ դու Աստծո միածին որդին ես, դու մահացել ես իմ մեղքերի պատճառով, և հարություն ես արել ինձ արդարացնելու համար, ներիր ինձ, մաքրիր ինձ, ես խոնարհվում եմ քո առաջ, ու բացում եմ իմ սիրտը, որ դու թագավոր ես, ու լինես իմ կյանքի Տերը և Փրկիչը,
շնորհակալեմ, որ իմ անունը գրվեց կյանքի գրքում, որ Աստված իմ հայրն է, ու ես Աստծո որդին եմ, ամեն, ամեն, սիրելի եղբայրներ և քույրեր, օրհնում ենք ձեզ, Աստված ձեզ շատ սիրում է, Աստված ձեզ շատ սիրում է, հալելույա, հալելույա, Փառք Աստծո, Փառք Աստծո, ամեն անգամ, երբ մենք լսում ենք խոսքը, եկեք, ոնց ասում են ականջի հետևը չգցենք, այլ մտածենք, ու ես մի բան գիտեմ, որ նա ով, որ այսօրվանից քայլը անելու տիրոջ մոտիկանալու, նա վերապրելու է գերբնական բաներ, օրհնված եղեք Աստծո խաղաղությունը ձեզ հետ։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։